Փարելույս բոլորին, սիրելիներ, քանի որ մեզանից շատ շատերը առնչվում են կլխացավի հետ, կցանկանամ, որպիսի պարզաբանեմ կլխացավի հիմնական պատճառները որոնք են։ Ինչպես նաև քանի տեսակի կլխացավեր կան, և ամեն մեկի դեմ ինչպես պետք է պատերազմել։ Կլխացավի 10 տեսակներ, որոնցից յուրաքանչյուրն իր պատճառներ ունի։ Այսօր կխոսանք կամ կխոսենք 10 պատճառների մասին։ Ցանկացած մարդ առնչվում է կլխացավի հետ։ Դա անխուսափելի է։ Դա կարող է լինել ինչպես ուշ, սուր ցավ, այնպես էլ խուլ կլխացավ։ Ցավել կարող է և գլխի մի հատվածը, և ամբողջ գլուխը։ Եվ շատ կարևոր է հասկանալ, թե կլխացավի որ տեսակն է ձեզ անհանգստացնում և որոնք են դրա պատճառները։ Կլխացավի մի քանի տեսակ կա։ Ամենատարածվածներն են համարվում միգրենները, լարվածությունից առաջացող կլխացավերը։ Դրանց առաջացման պատճառներ կարող են լինել կլխացավերը, հիվանդությունները կամ օրգանիզմի այլ համակարգերի հետ կապված խնդիրները, որոնք այս կամ այն կերպ կապված են գլխում առկա դիսկոմֆորտի հետ։ Կլխացավեր կարող են առաջանալ նաև ստրեսներից և էմոցիոնալ լարվածությունից, ինչպես նաև ոչ բավարար սննդից։ Կլխացավերը բաժանվում է երկու տիպի՝ առաջնային և երկրորդային։ Առաջնային ցավերը համարվում են շատ ավելի ցավոտ և նյարդայնացնող, սակայն օրգանիզմին առանձնակի վնաս չեն պատճառում։ Երկրորդային ցավերն ըստ էության ուրիշ հիվանդությունների նախանշաններ են, և հենց սրանք կարող են լինել ինչպես անվնաս, այնպես էլ վտանգավոր։ Այդ իսկ պատճառով է, եթե գլուխը հաճախ է ցավում, ավելի լավ է այցելել բժշկին և պարզել պատճառը։ Եվ այսպես, ինչից է առաջանում կլխացավը։ Առաջին, ալերգիկ ցավ։ Ալերգիան կլխացավի հիմնական պատճառներից է, որը հանգստացնում է, ներողություն հանգեցնում է, ինչպես քթանցքների խցանման, այնպես էլ գլխում ճնշման բարձրացման։ Ալերգիայի ժամանակ մարդը հաճախ գլխում ցրված ցավ է զգում, ինչպես նաև աչքերի քոր ու որպես հետևանք արցունքներ։ Այս նախանշանները գիտեն բոլոր նրանք, ովքեր տառապում են սեզոնային ալերգիայից։ Դրանից ազատվելու համար բժիշկը նշանակում է հակահիստամինային դեղամիջոցներ։ Երկրորդ, սինուսիտ, որպես կանոն ցավն առաջանում է աչքերի, այտերի ու ճակատի շրջանում։ Սրանից ազատվելու համար կարող են օգնել հակաբիոտիկները, ինչպես նաև քթի մեջ կաթեցվող միջոցները։ Եթե այդպիսի ցավ հաճախ է առաջանում, համոզվեք այն բանում, որ քթի միջնապատերի թեկություն չունեք, և դիմեք բժշկի։ Երրորդ, անհանգստություն։ Ստրես ապրելով մարդը գլխի ճակատային հատվածում կարող է ցավ զգալ։ Այդպիսի ցավ կարող է առաջանալ գերհոգնածությունից, տագնապի զգացողությունից և անդրամադիր վիճակից, բուրըն էմոցիաներից։ Այս տիպի գլխացավից ասատվելու համար անհրաժեշտ է սովորել տիրապետել ստրեսը։ Դրա համար սովորեք զբաղվել շնչառական վարժություններով, ինչպես նաև աշխատեք լավ քնել։ Եվ ցանկացած հարցին, սիրելիներ, մի շատ խորը մոտեցեք, ամեն հարցում վստահեք Աստծուն, և գիտեցեք, որ ամեն բան լավ կլինի։ Մի թույլ տվեք, որ անհանգստության պատճառով ունենաք սուր կլխացավեր։ Հաջորդը, կլասերիային կլխացավ։ Սա ինքնին շատ ուժեղ աչքերի շրջանում կենտրոնացված ցավ է։ Այն հաճախ ուղեկցվում է արցունքոտվածությամբ և քթի խցանմամբ։
որպես կանոն այն ընթանում է ակնթարթային ցավերով, ապա անցնում ու կրկնվում։ Ի թեպ, գլասիրային կխացավերով ավելի հաջող կանայք են տարապում։ Բժիշկները չեն կարող ճշգրիտ կերպով նշել այդպիսի ցավի առաջացման պատճառը, սակայն կա տեղեկություն, որ դա ունի գենետիկ հակվածություն, որը կարող է սրվել ծխախոտի և ալկոհոլի միջոցով, այս ցավը բուժվում է միայն դեղերի միջոցով։ Հաջորդը՝ կոֆեին։ Հաճախակի սուրճ օգտագործող մարդիկ կարող են կխացավ զգալ, եթե այդ ըմպելիքը ժամանակին չխմեն։ Եվ դա զարմանալի չէ, քանի որ կոֆեինն իր տեսակի մեջ թմրամիջոց է։ Այս տիպի կխացավն ունի պուլսացիոն բնույթ և առաջացնում է այն ժամանակ, երբ արյունատար անոթները լայնանում են։ Խնդրից ձերբազատվելու համար հարկավոր է շատ սուրճ օգտագործել։ Պարզապես պետք է սահմանափակել սուրճի օգտագործումը, եթե իսպար հրաժարվել դրանից հնարավոր չէ։ Ձերներ կոֆեի համար ես ասեմ տարբեր տեսանյութեր եմ տեղադրել և ամեն անգամ ամեն մեկը յուրովի է բացատրում։ Դրա համար դուք ինքներդ պետք է զգաք, թե կոֆեն իրականում ձեզ օգտակար է, թե վնասակար։ Ամեն մեկի այս հարցի պատասխանը կարող է տալ ձեզ ձեր օրգանիզմը։ Ինքը ամենալավ միջոցն է մեզ բացահայտելու, թե ինչն է մեզ վնասակար, ինչը օգտակար, իսկ ամենից առաջ թող Տերը լինի առաջնորդ մեզ բոլոր հարցերի մեջ, որովհետև տեղեր կան, որ նշվում է, որ կոֆեն չափազանց շատ օգտակար է տարբեր հարցերի մեջ, որոնց մասին ես շատ հաճախ եմ խոսել, մարդիկ էլ կան, որ չեն գտնում, որ շատ օգտակար է, չգիտեմ, ամեն մարդ ինքը թող որոշի Աստծո։ Մյուսը՝ միգրեն։ Միգրենը ժառանգական հիվանդություն է, և եթե ձեր բարեկամներից մեկը տառապում է այս հիվանդությամբ, քիչ է հավանականությունը, որ դա ձեզ նույնպես կառճվի։ Միգրենն ուղեկցվում է ուժեղ միակողմանի կխացավերով, որը կարող է տևել 4-ից 72 ժամ։ Որոշ մարդիկ այս դեպքում կարող են սրտխառնուկ փսխում ունենալ և ավելի զգայուն դառնալ լույսի և ցայնի նկատմամբ։ Որպես կանոն, միգրենը բուժվում է դեղորայքային եղանակով։ Լարվածության ցավ, մյուսը։ Գլխացավի այս տեսակը համարվում է ամենատարածվածներից մեկը, այնի հայտ է գալիս գլխի ետևին մասում, հումքերում և պարանոցային հատվածում, դեպի ներքև։ Այս գլխացավը հեշտությամբ բուժվում է ասպիրինի կամ ցավազրկող այլ տեղամիջոցի օգնությամբ։ Սրանք կարող են առաջանալ պարանոցի և գլխի շրջանում մկանների լարվածությունից, ինչպես նաև ֆիզիկական և էմոցիոնալ ստրեսի պարագայում։ Խնդիրը լուծելու համար պետք է կարողանալ կառավարել ստրեսը և հնարավորինս շատ հանգստանալ։ Քունգստորին ծնոտային ցավ։ Ցավի այս տեսակն առաջանում է ծնոտում և քունքերի մեջ մկանների կրճատման հետևանքով։ Կարող է ի հայտ գալ նաև ծնոտի փոխատեղման ժամանակ ցավոտ շարժերի ժամանակ։ Հիմնականում այն դեպքում, երբ ծնոտը ճիշտ չի տեղակայված, ի հայտ է գալիս լարվածություն, որպես բուժում անհրաժեշտ է թուլացնել մկանները և ուղղել կծվածքը։ Հաջորդը՝ մարսողական խնդիրներ։ Ստամոքսի խանգարման հետևանքով առաջացած գլխացավը պայմանավորված է ձեր կերած ծննդատեսակով։ Գլխացավ կարող է առաջանալ նաև սովի ժամանակ։ Բացի դրանից, այսպիսի գլխացավեր կարող են ի հայտ գալ նաև սննդային ալերգիաների դեպքում։ Մեծ քանակությամբ ալկոհոլ օգտագործելու դեպքում նույնպես սկսում է ցավ առաջանալ գլխի, ճակատային, քունքային հատվածներում և աչքերի շրջանում։ Եթե դուք հաճախ եք ունենում այդպիսի գլխացավեր, ավելի լավ է դիմել սննդաթափանի, ինչպես նաև կրճատել ալկոհոլի օգտագործումը, իսկ ավելի շուտ ընդհանրապես մի խմեք ալկոհոլ։ Անոթների լորձաթաղանթի բորբոքում վերջին 10-րդը։ Այն հարցում,
այն հարուցում է գլխացավեր, երբ որ անոտների լորձաթաղանտի փոշփոխում կացեր մոտ։ Աչքերի հետ կապված խնդիրներ եւ ցավ ծնոթի շրջանում։ Եթե խնդիրը չլուծվի, կարելի է հասնել տեսողության կորստի եւ ինսուլտի սարկասման։ Խնդրից ազատվելու համար դիմեք բժշկի օգնությանը։ Սիրելիներ, այսօր այս կան ինչ ցանկացա պարզապես ձեզ հետ կիսվել, քանի որ գլխացավերը հատկապես հիմա, երբ չափազանց լարված վիճակ է, շատ առկա է, շատ շատերի մոտ, դրա համար էլ խորհուրդ կտամ, որպիսի նախ իմանաք, թե ինչն է գլխացավի պատճառը, այս իմ բոլոր մեկնությունները իսկ տեղադրեմ ներքևում, որպիսի դուք նորից ընթերցեք, նորից ծանոթանաք եւ հարկ եղած դեպքում կարողանաք դիմել բժշկի։ Թող Աստված ձեզ առողջություն տա եւ առաջնորդի բոլոր հարցերում։ Եղեք առողջ եւ միշտ հետեւեք մեր ալիքին։